Հարկաստուն ամեն բանի համար, այս օրվա համար էր, որ մենք կարողացանք գալ Տիրոջ ներկայության մեջ, հառավորել Աստուն, և մեր համար շատ կարևոր է, որ մենք Տիրոջ առջև միշտ անկեղծ սրտով գանք, որովհետև Աստված մեր արտաքինով երբեք ինքը հոպիտ ասած խաբ չին գնում, այլ միշտ մեր սրտերը գիտի, և ամեն մեկս Աստծո առջև միշտ պետք է հիշենք, որ պետք է կանգնենք պարզ և անկեղծ, և պետք է կանգնենք Տիրոջ առջև, որպեսզի Տերը դատարկված կանգնենք Տիրոջ առջև, որպեսզի Տերը մեզ լցնի։ Շատ անգամ մենք աղոթք ենք անում, և այդ աղոթքները կարծես թե անբնական է, գիտեք ինչի, որովհետև մենք մտածում ենք արդեն լցված ենք Աստծո առջև կանգնում, ոչ թե խոնարհված, կարծես թե Աստծուն հավասար մեկին ենք մենք մոտենում, ու այս դեպքում մեր աղոթքները կարծես թե անբնական չեն։ Բայց երբ որ մենք որպես ծառա, որպես Տիրոջ, որպես Աստծու և մենք էլ որպես ստեղծված այս հարաբերությամբ մոտենանք Աստծուն, մենք կտեսնենք ինչքան փոքր մարդիկ ենք մենք և ինչքան Աստծո կարիք ունենք, որ Տիրոջով լցվենք, սիրելիներ։ Այսօր երկու տեղից պետք է ընթերցենք, ընթերցումները մի քիչ երկար պետք է լինեն, բայց մի փոքր նյութի մասին պետք է խոսենք, որ այս օրերի մեջ, այս ժամանակների մեջ շատ տարածված է այս բանը. Անվան Փոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Առաջինը կընթերցենք 4-րդ թագավորած 16-րդ գլուխ առաջի տնից, սիրելիներ։ Հուդայի Ակաս թագավորը, Ռովմելայի որդին, Փակեի 17-րդ տարին, Հուդայի թագավորին, Հովաթամի որդին, Ակազը թագավոր եղավ։ Ակազը 20 տարեկան էր, երբ թագավոր եղավ, ու Երուսաղեմի մեջ 16 տարի թագավորություն արեց։ Իր հորը Դավթի պես իր Տեր Աստծո առջև ուղություն չարեց, հապա Իսրայելի թագավորներու ճամփու մեջ գնաց, ու իր որդին էլ կրակից անցկացրեց, այն ազգերուն գարշելի սովորության համեմատ, որոնք Տերը Իսրայելի որդիներուն առջևից վռնդեց։ Բարձր տեղերն ու բլուրների վրա և ամեն կանաչ ծառերու տակ զոհ էր մատուցում ու խունկ էր ծխում։ Այն ժամանակ ասորիներու Ռասին թագավորն ու Իսրայելի թագավորը Ռովմելայի որդին փակեին, Երուսաղեմի վրա պատերազմելու ելան ու Ակազը պաշարեցին, բայց պատերազմը շարունակելու կարող չեղան։ Այն ժամանակ ասորիներու Ռասին թագավորը Ելաթը ասորեստան դարձրեց, և հուդայաններն էր Ելաթեն վռնդեց, ու ասորիները Ելաթ եկան ու հոն բնակեցան մինչև այսօր։ Ակազ ասորեստանի Թագղաթ Հաղասար թագավորին դեսպաններ գրկեց ու ասեց. «Ես քո ծառատ ու որդիդ եմ, ելիր ու զիս ազատե ասորիներու թագավորի ձեռքեն ու Իսրայելի թագավորի ձեռքեն, որոնք իմ վրաս ելած են»։ Ակազ Տիրոջը տանը մեջ ու թագավորի տանը գանձերի մեջ գտնված արծաթն ու ոսկին առավ և ասորեստանի թագավորին ընծա ուղարկեց։ Ասորեստանի թագավորը անոր մտի կրավ և ասորեստանի թագավորը Դամասկոսի վրա գնաց ու զանիկա առավ և անոր բնակիչները կիր գերի տարան ու Ռասինը մերցուցին։ Ակաս թագավորը ասորեստանի Թագղաթ Փաղասար թագավորը դիմավորելու համար Դամասկոս գնաց ու Դամասկոսի մեջ եղած սեղան տեսավ։ Ակաս թագավորը այն սեղանի օրինակն ու ձևը նրա բոլոր շինվածքներին համեմատ Ուրիա քահանային գրկեց։ Ուրիա քահանան Ակաս թագավորի Դամասկոսեն գրկած օրինակի նման սեղան մշինեց Ակաս թագավորի Դամասկոսեն գալուց առաջ։ Երբ թագավորը Դամասկոսեն եկավ, թագավորը սեղանը տեսավ, սեղանին մոտեցավ ու նրա վրա ողջակեզ մատուցանեց։ Իր ողջակեզն ու հացի ընծան այրեց ու նվերը թափեց և իր խաղաղության զոհին արյունը այն սեղանի վրա սրսկեց։
Դիրորջը արչև եւ հող բղնձես սեղանը տանը արչևեն, այսինքն նոր սեղանին ու տիրոջը տանը մեջտեղեն քաշեց ու զանիկա նոր սեղանին քով դրավ դեպի հյուսիս։ Ակաս թագավորը Ուրիա քահանային հրամայեց ասելով. Մեծ սեղանի վրա առավոտյան ողջակեզն ու իրիկվան հացի ընծան եւ երկրին բոլոր ժողովրդին ողջակեզը եւ նրանց հացի ընծան ու նրանց նվերները պիտի մատուցանես ու ողջակեզները եւ զոհերի արյունը նրա վրա պիտի սրսկես ու պղնձես սեղանը իմս պիտի լինի հոն հարցնելու համար։ Ուրիա քահանան Ակաս թագավորին բոլոր հրամայացին պես արեց։ Ակաս թագավորը խարիսներուն սպառածները կտրեց ու ավազանները նրանց վրայեն վերցրեց։ Ծովն էլ իր տակը եղող պղնձե եզների վրայեն իջեցրեց ու զանիկա քարատակի վրա դրավ։ Տիրոջը տանը մեջ շինված շապատին ծածկոցն ու թագավորին դուրսի ճամփան Ասորեստանի թագավորին պատճառով տիրոջը տանտունը դարձավ։ Ակազի գործերուն մնացորդ պատմությունը Հուդայի թագավորների հիշատակների գրքի մեջ է գրված։ Ակազը իր հայրերին հետ քնեցավ ու իր հայրերին հետ Դավթի քաղաքին մեջ թաղվեցավ։ Անոր տեղ նրա որդին Եզեկյան թագավոր եղավ։ Եվ հաջորդ ընթերցումը պետք է կարդանք սիրելիներ։ Երկրորդ մնացորդած, ուրեմն 28-րդ գլուխ 16-րդ տնից։ Եվ այն ժամանակ Ակաս թագավորը Ասորեստանի թագավորներին պատգամ գրկեց, որպեսզի իրեն օգնություն անեն։ Վասնզի Եդովմացիները նորից եկել էին ու Հուդան զառնելու գերիներ տարել էին։ Փղշտացիներն էլ դաշտի մեջ ու Հուդայի հարավային կողմը եղող քաղաքների վրա հարձակվելով Բեցամիսը, Այրողը, Գադերոթը, Սոքովն ու Անոր գյուղերը եւ Թամանն ու նրա գյուղերը եւ Գամզովն ու նրա գյուղերը առեր ու հոն բնակել էին։ Վասնզի Տերը Իսրայելի Ակաս թագավորի պատճառով Հուդան նկուն արեց, որովհետեւ Անիկա Հուդան գլխի հանեց, այսինքն թույլ տվեց անառակություն անելու, ու տիրոջ դեմ ավստամբեցին, ու Ասորեստանի թագած Փաղասար թագավորը նրան եկավ ու զանիկա նեղեց, բայց անոր չոքնեց, քանզի թեպետև Ակազը տիրոջը տունեն ու թագավորին եւ իշխաններուն տունեն, բաժիններ առավ ու Ասորեստանի թագավորին տվեց, բայց Անիկա իրեն չոքնեց։ Իր նեղության մեջ էլ ավելի տիրոջ դեմ մեղք էր գործում։ Այսպիսի մարդ էր Ակաս թագավորը։ Նա զոհեր մատուցեց Դամասկոսի աստվածներին, որոնք իրենց զարկել էին, քանզի ասեց. Ասորիներու թագավորներուն աստվածները նրանց օգնեցին, ուստի նրանց զոհ մատուցեմ, որպեսզի ինձ էլ օգնեն, բայց նրանք իրեն ու բոլոր Իսրայելի ավերումի պատճառ դարձան։ Ակաս Աստծո տանը անոթները հավաքեց ու զանիկա կոտրտեց եւ տիրոջ տան դռները գոցեց ու Երուսաղեմի բոլոր անկյունները իրեն սեղաններ շինեց, Հուդայի բոլոր քաղաքների մեջ բարձր տեղեր շինեց, որպեսզի ուրիշ աստվածներու խունք ծխեն ու իր հայրերուն Տեր Աստվածը սրդողեց։ Անոր մնացորդ պատմությունը, բոլոր վարմունքը, առաջին ու վերջը, ահա Հուդայի ու Իսրայելի թագավորներու գրքի մեջ գրված են։ Ակազ իր հայրենին հետ քնացավ, զանիկա Երուսաղեմ քաղաքի մեջ թաղեցին, բայց Իսրայելի թագավորներու գերեզմանը չտարան։ Նրա որդին Եզեկյան նրանից հետո թագավոր եղավ։ Ամեն։ Այսօր մի քիչ երկար կարդացինք, բայց շատ կարևոր էր այս ընթերցումը, ինչի որպեսի մենք պատկերացում ունենանք, սիրելիներ, ինչ էր կատարվում։ Սողոմոն թագավորից հետո ամբողջ Իսրայելը բաժանվեց երկու մասի, գիտեք։ Պատճառը այն էր, որ Սողոմոն թագավորը մեղք գործեց, որի արդյունքում Իսրայելը բաժանվեց երկու մասի, երկու թագավորությունների՝ Հուդայի եւ Իսրայելի միջեր։ Եվ սրանք կարծես թե նման լինեն երկու եղբայրների, ոնց որ նույն տնից բաժանվեն իրար դեմ եւ սկսեն իրար դեմ մարտնչել։ Որ այսօր շատ անգամ շատ քուր եղբայրներ
կամ շատ հարանվանում քուր եղբայրներ, եկեղեցիներ սկսում են ինչ անել, իրար դեմ մարտնչել։ Երկուսի տերն էլ կարծեք թե նույնն են, մեկը, բայց այս մարդիկ իրար խոր են թափում, այս մարդիկ իրար սրդողում են, այս մարդիկ բանակ են հավաքում, որպեսզի իրար վրա հարձակվեն։ Եվ այս Հուդայի թագավորության տերն էր հենց Ախաս թագավորը։ Եվ առաջի գլխի մեջ, որ կարդացինք թագավորության 4-րդ գլխի մեջ, մենք տեսանք, որ այս Ախասը 20 տարեկան էր, ինչ էր, միակ երիտասարդ։ Եվ այս երիտասարդին նշանակում են ինչ, թագավոր, ամբողջ մի պետության վրա թագավոր։ Եվ այս երիտասարդը շատ հետաքրքիր է, որ այս Ախասը այդպես չի լսում, չի նայում իր հայրերի անցած ճանապարհին, ապա ինչ է անում, մեղկագործում, սկսում է ուրիշ աստվածների պաշտել, սկսում է ուրիշ իրավիճակների մեջ քայլել։ Այսօր շատ երիտասարդներ էլ, սիրելիներ, կարծես թե իրանք ինքնակոչ են, ինքնաբավ են, ազատ են իրանց դիրքի որոշումների մեջ, և այսօր էլ շատ երիտասարդներ իրանց կամքով չար ճանապարհների մեջ են ընթանում, սիրելիներ, և ոչ մի տարեց մարդու, ոչ մի մեծահասակ մարդու խորհրդի կարիք չունեն, որովհետև իրանք ամենագետ են, ամեն ինչ գիտեն, և կարան իրանց վերքով այս հարցերը լուծեն։ Եվ տեսնում ենք, որ այս Ախազը տեսնում է, որ ուզում են հարձակվեն իր վրա, և ինքը օգնության է կանչում Ասորեստանի թագավորին։ Ինքը մի շատ վատ բան է անում, սիրելիներ, վերցնում է տիրոջ տան ոսկին, արծաթը, թագավորության այդ պալատի մեջ եղող ոսկիները, ամեն բան ուղարկում է այս Ասորեստանի թագավորին, որպեսզի ինքը իր հետ լավ լինի, կա պաշտպանի, բայց տեսնում ենք, այդ փողն էլ չի փրկում։ Երբեմն մենք իրավիճակների մեջ ենք հայտնվում որպես քրիստոնյա, թվում ամենք փողը, ամեն ինչը կտան, ու այդ իրավիճակներից մազապուրս կլինենք։ Դեպքեր կան, սիրելիներ, իրավիճակներ կան, միլիարդներ էլ ունենաս, քեզ չի փրկի։ Կոպիտ օրինակ մի ասեմ, օրինակ Անապատում գնում ենք, դու ունես, ոնց ասեմ, 3-4 մեշոկ ոսկի, արծաթ կամ չգիտեմ ինչ, իմ մոտ էլ կա մեկ շիշ ջուր, որն է ավելի արժեքավոր Անապատում։ Պարզի, որ ջուրը, այդ ոսկին ու պետք է 10 օր առնես, ինձ 10, ինձնից առնես այդ ջուրը, ես չեմ տա, որովհետև իմ համար է դա արժեքավոր։ Այսինքն տեսնում ենք, սիրելիներ, որ իրականում դեպքեր կա, որ մենք այս բանը պետք է չանտեսենք, մենք պետք է կարողանանք Աստծուն վստահել։ Եվ այս Ախաս թագավորը շատ վատ բաներ է անում, տեսնում ենք, որ իրա երեխան, երբ որ ծնվում է, ինքը այդ երեխային կրակից է անցկացնում։ Ինչ է նշանակում կրակով անցկացնել։ Հին ուխտի մեջ մենք շատ անգամ կարդում ենք, այս արտահայտությանը ենք հանդիպում, այդ ժամանակ սիրելիներ, հատուկ կուրքեր կային, որոնց վառում են այդպես, տախացնում են, շատ ծնողներ իրանց երեխաներին, անդրանիկներին զոհում են, գցում էին այդ կուրքի մեջ, որ երեխեն վառվեր, որ ինչ է մյուս անգամ այդ պտուղը մոր ավելի լավ լիներ, ավելի կտկաբեր լիներ այդ կինը, բայց կրակով անցկացնել այսօր շատ անգամ կա, որ մարդիկ այդ կրակի վրով անցկացնելով ինչ-որ կախարդական խոսքեր են ասում, բաներ են անում և այլն, որպեսի ինչ-որ օրհնություն կա, բարակյաթ կա և այլն, հա? Եվ ճիշտ էս Ախաս թագավորն էլ այդպիսի մեկն էր, որ այդ ժամանակվա կուրքերի կրակներից էր անցկացնում իր երեխային, որպեսի հաջող լինի և կարողանա իր կյանքը լավ ապրել։ Մեր ժողովրդի մեջ էլ, հիշում եք, մենք դեռ ընդառաջ ենք շատ անգամ անում, և այսօր մեր ազգի մեջ էլ էս հեթանոսական բաները պահպանվել են, ոչ թե ինքը դեռ առաջ տոնն է, հեթանոսական տոն, այլ մարդիկ վերցրել էս բանը սխալ, վերցրել են միայն տեսանելի կողմը, բայց հոգևոր կողմը ով ինչ գիտի անումը։ Եվ շատերը դիտում են, որ այդ կրակի վրից թռնում են, ասում են, ահա, երեխային կրակի վրով անցկացնում, դիտում են ճիշտ հենց այս հին ուխտի դեպքը, երևույթը։ Բայց ամենևին էլ դա դրա հետ կապ չունի, մարդիկ ուրախանում են կամ բան, բայց քրիստոնեական տեսանկյունը սա էր, որ ոնց որ կրակն է այրում, այլ կանգնում, խնդրում, աղոթում են, որ Տեր Աստված, քո Սուրբ Հոգու կրակով ինձ մաքրի, խորհուրդը սա է։ Բայց շատ հեթանոս այսօր մարդիկ, մեր ժողովրդի մեջ էլ շատ մարդիկ այդպես չեն անում, այդ կրակը վառում են, թռնում են, չգիտեմ, շորի ծայրերն են այրում, ինչ ասես անում են, արսի պեսին են թռցնում, ինչա այդ հեթանոսական սովորություններով տառապում են իրան։ Բայց մենք որպես քրիստոնյա եկեղեցին երբեք չի անում այդ հեթանոսական
խորհուրդը, այլ մարդիկ են, որ վերցրել են այդ խորհուրդը ուրանալով, իրանք անում են այդ բանը։ Նույնը նոր տարինը, նոր տարվա խորհուրդը էսա, որ մարդիկ պատրաստում են սուրբ ծննդյանը, մարդիկ Քրիստոսի ծնունդը դիմավորեն, իսկ այսօր մարդիկ գնում իրար տուն շնորհավորում են, մենակ նոր տարի, կները կոպիտ ասած թքած ունենք, ինչ սուրբ ծնունդ, ինչ բան, ոչ մի օրհնություն, ոչ մի բարեմաղթան, կամ ձմեր պապիկները, ինչ է, գնում են փոխանակ, մենակ երեխեքը նայում են, մենակ նվեր տալու միջոց։ Բայց ձմեր պապիկի դերը այն ժամանակ ինչ ա եղել, ով ա եղել ձմեր պապիկը, Սուրբ Նիկողայոսն ա եղել, որ ինքը բարեգործությունը արել, աստվածապաշտ մարդ ա եղել, իսկ այսօրվա ձմեր պապիկները, ես չէի ասի տենց բարեգործ են կամ աստվածապաշտ են, իրանց փառքն եմ փնտրում, ու Հիսուսի մասին ոչ մի պատգամ էլ կարողա չտան։ Տեսեք, այսինքն ամեն ինչը չծայրահեղանանք, չլղոզենք, ամեն ինչ լավ ա, երբ որ մարդիկ ճիշտ են ընկալում, ամեն բանի խորհուրդը ճիշտ են հասկանում և իրենց կյանքի մեջ ճիշտ են կարողանում գործադրել այս բանը։ Եվ այստեղ տեսնում ենք, որ Ախազը, երբ որ նվերներ ա ուղարկում, այս նվերներն էլ չի փրկում իրան։ Տեսնում ենք, թագավորը պատրաստվում ա հարձակվի, ինչու՞, որովհետև Տերը Իսրայելի Ախազ թագավորի պատճառով Հուդան նկուն արեց, որովհետև Անիկա Հուդան գլխի հանեց ու տիրոջ դեմ ապստամբեցավ։ Ու Ասորեստանի թաղատ Փաղասար թագավորին անոր եկավ ու Զանիկա նեղեց, բայց անոր չոգնեց։ Տեսնում ենք, որ այս Ախազի պատճառով թագավորությունը ամբողջ հավատավոր ժողովուրդը նեղության մեջ էր հայտնվել։ Ինչ էր արել Ախազը։ Ինքը բացային, բայց թույլ էր տվել, որ անառակությունը շատանա տարածվի ամբողջ Իսրայելի մեջ։ Եվ ասում է, Տերը սրդողեց, և այս թույլ տալը, այս անօրենությունը, որ բազմաստվածների պաշտեն, ով ու մասես պաշտեր, լկտիություն անեին, և այս բանը կատարվում էր Աստծո ժողովրդի մեջ։ Եվ Աստված թույլ տվեց Ախազի մեղքի պատճառով, մեկ հոգու մեղքի պատճառով ամբողջ Հուդան կործանվի, ամբողջ Իսրայելը կործանվի, ինչու, որովհետև կողքի ազգերը եկան և հարձակվեցին Իսրայելի վրա, որպեսի գերության տանեն։ Եվ շատ զարմանալի էր Տեր անում, ամբողջ աշխարհի մեջ Իսրայել ժողովուրդը որպես Աստված պետություն, սենց նմուշի նման Աստված դրել էր, որ հեթանոս ազգերը այդ ազգով լուսավորվեն։ Որ ժամանակ, որ Իսրայել Աստծուց երես էր թեքում, Աստված գրգռում էր այդ չար ազգերին, թողում էր, որ այդ ազգերը գան ինչ անեն, հարձակվեն Իսրայելի վրա։ Եվ հենց Իսրայելի ժողովուրդը գիտակցում էր իրա մեղքը, դարձի էր գալի, զղջում էր, ինչ էր անում, Աստված նորից իրանց հաղթանակ էր տալիս։ Նույնը այսօր մեր կյանքի մեջ է, սիրելիներ։ Մենք այսօր շատ անգամ թույլ ենք դինում ամեն տեսակ լկտիություն, ամեն տեսակ անբարոյականություն Աստծո եկեղեցու մեջ։ Եվ այդ անբարոյականությունը մենակ մեր իմացած այս մարմնավաճառությունը չի, սիրելիներ։ Անբարոյականությունը, երբ որ մենք Աստծուն չենք պաշտում այնպես, ոնց որ պետք է պաշտենք, գնում ուրիշ կուրքերի ենք հավատում։ Այսօր նայեք մեր ժողովրդի մեջ մարդիկ կան, մի կողմը խաչն են կախում, մի կողմը նալն են կախում, չգիտեմ ինչ, ինքը չգիտի, որ տիրոջը հավատա, ում հավատա, ում պաշտի։ Եվ այս խառնակությունը, այս ամեն ինչը տանում է դրան, որ մարդիկ չեն կարողանում անկեղծ սրտով Աստծուն մոտենալ։ Եվ մենք պետք է ինքներս ընտրենք, ում ենք պաշտում, ում ենք ծառայում։ Եվ Ախազ թագավորի, տեսեք, այս մեղքի պատճառով Հուդան կործանվեց, Հուդան կործանվեց և տիրոջ դեմ ապստամբեցին։ Միշտ մեղքը չի կարա մարդուն տանի նրան խոնարհության։ Մենք շատ անգամ ասում են, ոնց իմանանք Աստված ինձ հանդիմանում, թե ոնց իմանանք Սատանան։ Սատանան երբեք մարդուն չի հանդիմանում։ Չարը չի կարա ասի քեզ, Լևոն ջան, մեղք ես գործել, գնա ապաշխարի։ Սուրբ Հոգին ա, որ մեր մեջից ասում ա, գնա մեղա արի, խոստովանի։ Բայց այն մյուս ձայնը, այն մյուս խոսքը չարի ինչ ասում, մի զզված ա ասում, այդքան մեղք ես գործում, ինչ գնաց խոստովանես, գիտես պտիների Աստված, սա կյանքդ մեղք ես գործում, ասում մի անանք ստացրա։ Ու մեր մեջ այս պայքարն ա գնում։ Սուրբ Հոգին, երբ որ խոսում ա մեր հետ, ինքը մեզ տանում ա խոնարհության, տանում ա զղջման, որովհետև ասում ա, նա պիտի գա և ինչ անի, դատապարտի էս աշխարհը, հանդիմանի մեզ, մեղքի դեմ, չէ՞։ Եվ Աստված ուղարկի այդ Սուրբ Հոգին, Մխիթարիչը, որպեսի ինքը մեզ կարատի, ուսուցանի, առաջնորդի։ Եվ հենց պետք ա առաջնորդի մեզ Աստծո խոսքի մեջ, սիրելիներ, որ մենք Աստծով կարողանանք
զորավիկ լիներ։ Տեսնում ենք այստեղ, որ իր նեղության մեջ էլ ավելի տիրոջ դեմ մեղք էր գործում այսպիսի մարդ էր Աքաս թագավորը։ Ուրեմն կողքից Հեթանոս ազգերը հարձակվում են իրա վրա, ոսկիներ ամեն ինչ ուղարկեց, տեսավ փրկություն չկա, ինչ արեց, ավելի ընկավ նեղության մեջ։ Եվ ինքը սկսեց ինչ անել, տիրոջ դեմ ավելի մեղք գործեց։ Չգիտեմ այս վիճակը ծանոթ է ձեզ թե չէ, ես ուզում եմ նաև, որ այս իմ ասածը խոստովանություն լինի, իմ կյանքում էլ եղան դեպքեր, որ իրավիճակների մեջ ելնում, որ հաղթանակի չէի հասնում, ոնց որ հակառակը ասի, Տերա, մեջիցս ավստամբե, ասի, Տեր, դու ես մեղավոր, որ ես չեմ կարում այս բանը հաղթել։ Մեր մեղքերը ոնց որ թե գցենք մենք Աստծո վրա, ու այդ բանը անելով մենք ոնց որ ըմբոստանանք Աստծո առջև։ Ճիշտ այսպիսի վիճակի մեջ էր Աքազը, նայեք, ասում է, իր նեղության մեջ էլ ավելի տիրոջ դեմ մեղ գործեց։ Այսօր սիրելիներ, թե մենք, թե մեր ազգը ծանր նեղության մեջը։ Եվ չլինի, թե հանկարծ Աստված ճանի, որ մենք այս նեղության մեջ տիրոջ դեմ ըմբոստանանք, տիրոջ դեմ մեղ գործենք, սիրելիներ։ Շատ մարդիկ դժգոհում են այս սոցիալական վիճակից, քաղաքական այս դաշտից, նայեք, ամեն տեսակ մոլորեսնողներ են հելը, Սուրբ Քրիստոսներ են հելը, խաչ են անում, չգիտեմ ինչ են անում, ու մարդկանց մոլորեսնում տանում են իրենց հետևից, Հիսուսը ասաց չխաբեք անվերց։ Եվ մենք այսօր այդ ժամանակների մեջ ենք, սիրելիներ։ Եվ այս նեղության մեջ չլինի, թե հանկարծ ըմբոստանա։ Եղբայրներից մեկի հետ գնացինք այս մանկական հիվանդանոց, ինչ որ մեկին պետք այցելենք աղոթք անելու համար, այդ երեխու համար, և աղոթքից հետո երբ որ մենք իջանք ցած, միկին ողբում է, գոռում ամբողջ հիվանդանոցի մեջ, մինչև իջանք ներքև, տեսնենք այդ կինը գոռալով ասում է, տվեք իմ երեխուն, ես ձեզ երեխա բերեցի, դուք ինձ սպանեցիք, նոր տվիք երեխային, ու այդտեղից այդ կնոջ ամուսինը եկավ, խառնվեցին իրար, փաթաթվեցին, մի ողբում լացում են այդ հիվանդանոցի դեմը, ու մի քանի վայրկյան հետո այս ամուսինը գլուխը բարձրացրեց, երկինք ձեռքերը վերև հանեց, ասեց, լացելով ու գոռալով, Աստված, դու չկաս, դու որ կլնեիր, երեխես խի գնաց, ինչ արեց, ու սենց ամբողջ զայրույթը թափեց Աստծո վրա։ Ես այդ եղբայրը ասենք, չգիտեմ, էլի գնանք ինչ ասենք, ոչ մի բան է չգնացինք ասելու, քաշվեցինք կողքի վրա և աղոթք արեցինք այդ մարդու համար, ասենք, Տեր, դու ես մարդուն ողորմություն արա, դու հասկացրա։ Երբեմն մենք ընդնում ենք իրավիճակների մեջ ու մենք ըմբոստանում ենք Աստծո դեմ մտածելով, որ այդ սաղ Աստված արեց։ Բայց մենք չենք ուզում մտածենք, որ այդ ոնց Աստված արեց, բան եթե մինչև երեխ այդ սաղ էր, ոնց է մինչև այդ հեջ Աստծուն չէր դիմում, ասեր, Տեր Աստված, ինձ այդ վիճակից հանի, ոնց է հեջ Աստծո կանքը չենք փնտրում, ոնց է այդ Աստծո ուզած ճամփեքով չենք գնում։ Հենց նեղն ենք ընդնում, նոր այդ ժամանակ թշնամանում ենք Աստծո դեմ, ինչու՞, որովհետև սատանա կա աշխարհում։ Աստծո դեմ ըմբոստացող մենակ մեկ հոգի կա, սատանան, բանսարկուն, և ով որ իրա կողքը նականում դառնում այդ բանսարկուից առան, և ինքն էլ է սկսում հայեր, ինքն էլ է սկսում Աստծո դեմ ըմբոստանալ։ Հետ գնանք, հիշենք նաև երկրաշարժը, ինչքան մարդիկ էին, չէ՞ հենց բերանը բացում, Աստծուց էին դժգոհում, բայց մինչև այդ ոչ մեկ չէր ասում, հենց մեկը Գյումրին, ինչքան մարդիկ կային, ամեն մեկը իրանց տանը ռադիոտեխնիկայից մասեր էին բերում, ոսկ էին զուլում, ամեն մեկ ամբողջ լեննականի վրա, որ նայեր, սև ծուխ էր, ամեն մեկ իրատանը ոսկ էր զուլում, ու այնքան էին հպարտացել, որ ասում են, Աստված, դու չես կարում պահես մեզ, իչի մենք ես պահենք, Աստված էլ իչը։ Մենք չմոռանանք ով ենք մենք, սիրելիներ, մենք անիմաստ մարդիկ ենք մեր կյանքում, եթե Աստծուն չենք դառնում։ Ես ուզում եմ մի քանի ընթերցումներ անել Եսայի մարգարեության մեջ, տեսեք ինչ հետարքիր է ասում Տերը։ Ուրեմն նեղության մեջ այս Աքազը ավելի տիրոջ դեմ մեղք է գործում և ավելի ամբոստանում Աստծո դեմ։ Եսայի մարգարեն ասում է, ինչ պատիժ սահմանենք, երբ էլ ավելի ապստամբեք, բոլոր գլուխը հիվանդ և բոլոր սիրտը տրտմածը։ Աստված նայում է մեզ այդ ժամանակ, երբ որ մենք ըմբոստանում ենք, ասում է, լավ, էլ ինչ պատիժ տամ սրան։ Որ ըմբոստանում է, ինչ պատիժ տամ սրան։ Երեմիա մարգարեն այդ արքիր ասում, 5-րդ գլուխ, 3-րդ տան մեջ ասում է, ով Տեր, միթե քո աչքերը ճշմարտությունը չեն նայում,
Zanonk tsetsetsir, bats tsavma chzgatsin. Zanonk hatsutsir, bats kharatma entunol chuzetsin. Irets yeresa aparajen aveli kartatsetsin yev darna chuzetsin. Es akas thakavor pokhanak katavi astro vra, inke chi uzum iran harsta, lav inchem yes es vichaki mech angel. Et vonts a im hayrer yerpor meghk ein gortsum Mega în gale, asta te iran ta asta tu mere sa asgeri zerkit, ima e zvon sem hait în vele s neguțean meci. Nu-i ne meg sireli e fainer cu ires. E for neguțean meci în când nu meg tiroș dem ce în bostana. Meg mi-at mes naeng, inci meg e ca în casa în ches vicea ki meci, vor ne paceară. E șat martic ta ere guțean meci în hait în bun, bătat de lov, e te martă neguțean neri meci. Հենայեք ինչքան մեծ մեղքեր է գործել, որ Աստծո անեծքն է եկել իր վրա, տանջվում է։ Եվ մյուս ծայրահեղություն է կա, որ մարդը իրոք այնքան մեղք է գործում, խստացնում է իր սիրտը, որ Աստված ապտակում է, ծեծում է, նեղություն է տալի իրան, որ խոնարհվի, այդ մարդը նորից չի ուզում խոնարհվի, տեսեք։ Առաջի դեպքում ինչ վիճակ, երկրորդ դեպքում ինչ վիճակ։ Եթե մենք Աստծո կամքի համեմատ ենք նեղության մեջ, մենք ուրախ լինենք, հարթ ենք Աստծուն։ Բայց եթե մեր խելքի պատճառով, մեր մեղքի պատճառով նեղություններ ենք կրում ու ըմբոստանանք Աստծո դեմ, ամենահիմար մարդիկ կլինենք։ Հուդանել, փոխանակ ինքը խստացներ իր սիրտը հուսահատության մեջ ընկներ, ինքը պետք է գնար մեղակար Աստծո առջև, բայց ինքը անհուսությունից առանց խոստովանելու գնաց և ինքնասպան եղավ, կախեց իրեն։ Իսկ հայտության գրքում շատ ավելի հետաքրքիր է ասում սիրելիներ, առաքյալը Հովհանես առաքյալը 16-րդ գլուխ, 10-րդ և 11-րդ տների մեջ, հետաքրքիր է ասում, որ 5-րդ հրեշտակը իր սկավառակը գազանի աթոռին վրա թափեց ու նրա թակավորությունը խավարեց, մարդիկ ցավերեն լեզուները ծամեցին, ու երկինքը Աստծո հայեցին իրենց ցավերու ու իրենց պալարների պատճառով, բայց իրենց գործերեն չապաշխարեցին։ Մենք նայում ենք, ասում ենք, ինչքան հեշտ է, էլի մարդը ասում ես, այդքան նեղության մեջ մի հատ մեղա արի, էլի որ մեղքը ջնջվի, ինքը ավելի խստանում, իր միտքը ավելի կուրանում, ինքը ավելի ըմբոստանում Աստծո դեմ, մտածելով, որ Աստված իրան դեմ է, Աստված այս բանին իրան հակառակը։ Բայց Աստված սպասում է մի բանի, սիրելիներ, որ մենք ապաշխարենք, անկեղծ սրտով զղջանք։ Եվ տեսնում ենք 23-րդ տան մեջ, ասում է, «Այս Աքազը զոհեր մատուցեց Դամասկոսի աստվածներին, որոնք իրենք զարկեր էին, քանզի ասեց. Ասորիներու թակավորներուն աստվածները անոնց օգնեցին, ուստի անոնց զոհ մատուցեն, որպեսզի ինձ էլ օգնեն. Բայց անոնք իրեն ու բոլոր Իսրայելի ավերման պատճառ եղան»։ Նայեք ինչքան հիմարացած է, նայեք մեղքը ուր է տանում մարդուն, մեղքը նախ մեզ ըմբոստացնում աուն դեմ, Աստծո դեմ, և այնուհետև մեղքը մեզ տանում է անկառավարելի քայլերի։ Երկրորդ, արդեն դու մոռանում ես Աստծուն, ինչ միջոցի ասես դիմում ես, էլ գուշակի մոտ կարած վազես, էլ թուխտուգիր անողի մոտ, էլ չգիտեմ կախարդի մոտ, ամեն մեկի մոտ կգնաս բացի Աստծուց։ Եվ շատ քրիստոնյաներ, երբ որ դառնանում են կամ Աստծուց հեռանում են, կամ էլ եկեղեցի չեն գնում, իրանք ուր են գնում, չարի պատրաստած ծուղակները, վերջ, եթե Աստծո տապանի մեջ չես, Սատանայի տապանի մեջ ես դու։ Եթե Աստծո եկեղեցու մեջ չես, չարի եկեղեցու մեջ ես, չակերտավոր։ Եվ այսօր շատ մարդիկ ընկած են այս ցավալի վիճակի մեջ, փոխանակ Աստծուն մատուցի, պատարակ ինչ է ասում, ասում է, «Վայ, այս ազգը որ եկավ ինձ հաղթեց, սպասի դրանք աստվածներին պաշտեն, ոնց իրանք ինձ հաղթին, այդ աստվածները ինձ էլ հաղթություն կտան»։ Նայեք ինչքան է հիմարացը, տիեզերքի երկնքի Աստծուն թողած, ինքը ինչ է անում, ձեռի սարկած արձաների կուրքերի սկսում է զոհ անել։ Ու շարունակությունը տեսեք ինչ է կատարվում։ Աքաղ Աստծո տան անոտները հավաքեց, ու Զանոն կոտրտեց, և տիրոջը տանը դռները գոցեց, ու Երուսաղեմի բոլոր անկյունները իրենց սեղաններ շինեց։ Հակառակ սրան, փոխանակ ճշմարիտ Աստծուն պաշտի, ինքը վերցնում տիրոջ տան հեղած չեղածը կոտրում է, տիրոջ տան դռները փակում է։ Ո՞վ ես դու, ո՞վ մարդ, որ Աստծո ունեցած ամեն ինչին ձեռք ես մեկնում։ Այսօր նայեք,
Դեպքեր եղան, որ եկեղեցիներից մարդիկ բաներ էին ուղանում։ Մեր ազգը երբեք սենց բան չի արել։ Եկեղեցիների դռները երբեք փակ չի եղել այն ժամանակները։ Բայց այսօր փակել են այնքան, որ դռները իրար վրա, որ անասուն բան չմտներ։ Բայց այսօր էլ փակում են ոչ միայն դռներով, այլ ժամոկներով, որովհետև անսուրբ ազգ ենք դառը, ժողովուրդ ենք դառը, մտնում եկեղեցուց խաչ են գողանում, պղնձե բաներ են գողանում, որ տանեն հանձնեն։ Գանձանակ են գողանում, չգիտեմ ինչ են անում։ Եվ ճիշտ այս ակազը ինչ էր անում, եկեղեցու դռներն էր փակում։ Սիրելիներ, տաստված, որ մենք չլինենք այդպես մարդիկ, այսօր այս ակազի վատ կերպարը մեր առջև դրվեց, որպեսզի մենք այս չար օրինակը չլինենք մեր կյանքում։ Չլինի, թե լինենք այնպես քրիստոնյաներ, որ լինենք այդ մարդը, դռները փակենք մարդու փրկության։ Երբեմն մենք չենք ուզում այդ մարդը գնա եկեղեցի աղոթքի, այլ մենք փակում ենք դուռը այդ մարդու առջև։ Երբեմն մենք տիրոջ եղած այդ սրբությունը կոտրում ենք, ինչքան բարի լուր կա, ինչքան լավ բան կա Աստծո խոսքից այդ մարդուն չենք տալի, գցում ենք մի կողմ, որ այդ մարդը չլսի Աստծո փրկության մասին, եւ դրդում ենք իրան ինչի, որ գնա ինքը կուրքերի պաշտի, գնա ինքը ուրիշ աստվածների։ Մարդը գալի քո մոտ, ասում է, այս կյանքի մեջ իմաստ չկա, դնում ասում ես, հա, ճիշտ է, գնա հոգեբանի մոտ, մի հատ գնա գուշակի մոտ, իրանք քեզ ինչ-որ բան կասեն։ Բայլոր մնաց քո քրիստոնյա լինել, եթե որ այդ մարդուն դու չառաջնորդես, չօգնես։ Իմ մամաս պատմում է, տատիկս պատմում է, որ իրանց գյուղի վերևը մի սար է եղել, եւ այդ սարի վրա եկեղեցի է եղել մի փոքր։ Գիշերով սրանց գյուղապետը գնում է այդ եկեղեցու դռները քանդակած է եղել, սիրուն նախշերով։ Գնում պետիներից անում այս դուռը, դնում ամեշքին, բերում է իրանց տուն, գիշերվա ժամը 3։ Ու այս մարդը գալիս է, որ դռները իջացնի, իրա վրա չի իջնում այդ դուռը, տտես ծռված մնում է։ Նորից գիշերվա ժամը 4-ին, 5-ին տանում է դռները, դնում է եկեղեցու դեմը, իրա տեղն է դնում ու մեջքից պոկվում է, չոքում, տտես մեղա է գալիս։ Եկեղեցու մեջ ծառ էր աճած մի փոքր, եւ այդ գյուղի մարդկանցից մեկը ոչխարներին տանում, լցնում այդտեղ, ու եկեղեցում այդ ծառները բռնում, կտրում այդ եկեղեցու մեջի ծառերը, ամեն ինչը։ Եվ այդ մարդը ոտքերը թուլացել ու ընկել էր գետին, էլ չէր կարողանում քայլել։ Ամբողջ այդ մի ճանապարհ ուխտ էր արեց, ընկաչով գնացի, հասել էր եկեղեցու դեմը, մատաղ էր արել, նոր աստված ողորմություն էր արել, ոտքերի մեջ ուժ էր եկել։ Ես երբ որ այս պատմությունը լսեցի, ասեցի, հա, դա եկեղեցու մի հատ քար է, կամ պատակ, կամ ծառ է։ Ինչ Աստուն է պատկանում, սիրելիներ, մենք մատով անգամ չքանդենք։ Շատերի համար այդ աղոթքի տունը կարող է ստիս տուն է, հա, եկեղեցի եք գնում, այդ ինչ ա, որ ստիս տեղը։ Մենք շատ զգուշ ենք, այդ ստիս տեղը Աստված տեսիլքով լուսավորիչին է ցույց տվել, ասել է, այսենց սարքի իմ տաճարը, իմ աղոթքի տունը սենց սարքի։ Ու մենք չգնանք այս ակազի նման եկեղեցու եղած շեղածը փշրենք, դռները փակենք կամ կործանենք, հա։ Երբեմն Սուրբ Հովհաննես, որ գնում էի, շատ չար մարդիկ գալիս տենց պատերի մեջ թուխտուգիր էին անում, սենց մցնում են այդ քարերի արանքը, մտածելով այս ահա այդ տաճարը կքանդվի, անուղեղ մարդիկ են, ինչ ասես անում են, փչացնում են, պատերին ուզում են գրեն։ Բայց Աստված այս բաներով խաչին գնում, Աստված ուզում է, որ մենք որպես կենթանի տաճարներ կարողանանք իր փառքի համար ապրել, ընթանալ։ Եվ տեսնում ենք, որ այս Հուդայի բոլոր քաղաքների մեջ բարձր տեղեր շինեց, որպեսզի ուրիշ աստվածների խունկ ծխի, ուրիշ հայրերի ու իր հայրերի Տեր Աստվածը սրդողեց։ Հերիք չի, ինքը փակում է եկեղեցին, փակում է այդ Աստծո տաճարը, ինքը սկսում է Տեր Աստծո սրդողել։ Եվ տեսնում ենք, այս ակազը ոչ միայն դռներն է փակում, այլ իրանից հետո իր երեխան, երբ որ այս հոր առաջ չարիքները վերցնում, ա տեսեք ինչ ասում։ Երեխան կանգնում ակազի որդին, Եզեկիան կանգնում, ինչ է ասում։ Քանզի մեր հայրերը ապստամբեցին ու մեր Տեր Աստծո առջև չարություն արին, ու զանիկա թողեցին եւ իրենց երեսը տիրոջը խորանեն դարձուցին ու արհամարեցին զանիկա, սրահին դռներն էլ գոցեցին, ճրակները մարեցին, խունկ ծխեցին ու սուրբ տեղը Իսրայելի Աստծուն ողջակեզ չմատուցեցին։ Այս դրա փոխարեն այս ակազը ուրիշ աստվածների ողջակեզ մատուցեց։ Բարձր տեղերը ինչ էին, հատուկ տեղեր էին, որտեղ կուրքերին պաշտելու ծեսեր էին կատարում, քրմեր էին պահում, եւ այդ ծեսերն էին կատարում։
հատուկ ծառներ կային, որոնք աստարովիտներ էին կոչվում, մեր ծառների տեսակները գնում էր ծառներին խունկ էին ծխում, իբր աստվածն այդ ծառը։ Եվ այսօր էլ մերոնց կտեսնես, կգնան բախտի ծառ են ասում, ինչ թաշկինակ կկապեն ծառների վրա, չգիտես ինչ կանեն, հեշտ չես ասի, որ քրիստոնյա ժողովուրդ են, գնում ես գառնի գեղարդ, այդ ծառները այդքան տերև չունեն, ինչքան թաշկինակ ունեն իրանց վրա, ամոթելը ասում։ Եվ տեսնում ենք, որ այս Ախազը իր մնացորդ պատմությունը այնքան պիղծ բաներ անում, որ անգամ Իսրայելի թագավորների գերեզմանը չեն տանում դնում։ Մեզ թվում ա մարդը պրծավ վերջ, բայց վերջ չի, անգամ այդ ձևի չար մարդկանց չեն էլ թաղել ընդհանուր գերեզմանի մեջ, որպես թագավորների գերեզման չեն տարել դրել իրադիակը։ Եվ այս ամբողջ պատմությունը ասում է գրված այդ թագավորների գրքի մեջ և մարդիկ տարիներով կարդացել են։ Այսօր այս Ախազի պատմությունից սիրելիներ մի քանի ճշմարտություններ կուզեմ, որ մեր մեջ հստակ լինի։ Հետևյալն է, առաջինը, որ միշտ հիշենք, որ փողով, ոսկեով, արծաթով ամեն հարց չենք լուծելու։ Դեպքեր կա կյանքում, իրավիճակներ կա, հիվանդ ես, առողջ ես, ով որ ես, քո փողը, քո հարստությունը, պաշտոնը երբեք քեզ չի փրկի։ Երկրորդ, մենք տեսնում ենք, որ փոխանակ մենք ճիշտ մարդու մոտ գնանք, ասում գնանք, օգնության խնդրենք, առաջինը, մենք շատ անգամ վազում ենք հեթանոս մարդկանց մոտ։ Եթե ես քրիստոնյա եմ դարձել, ամեն առաջին իմ Տերը ով է, Հիսուսը, Քրիստոսին խնդրեմ, Տիրոջը դիմեմ, Տիրոջով գնամ մարդկանց օգնության ապավինը։ Երրորդ բանը սա է, ճշմարտությունը սիրելիներ, որ մենք տեսնում ենք այս Ախազի պատմությունից, որ ինչ վիճակում էլ մենք լինենք, մեր սիրտը չխստացնենք Աստծո առջև։ Մեղքը եթե պահենք մեր մեջ, մեղքը եթե փայփայենք, այ կտանի ճիշտ Ախազի պատմության։ Մենք կմբոստանանք Աստծո դեմ, կսկսենք նախատել Աստծուն, ինչ կա Աստծուն կմեղադրենք։ Մեղքը խոստովանենք, զղջանք, ապաշխարենք, որպեսզի Տիրոջ օրհնությունը մենք վայելենք։ Եվ վերջի բանը սա էր, որ Տիրոջ ունեցածի դեմ, ինչը որ Աստծուն ա պատկանում, չլինի թե մեր ձեռը երկարենք և ոչնչացնենք, կործանենք, կամ ինչ որ մեկին այդ բանը նվիրենք, ինչը Տիրոջն ա պատկանում, Տերը չի թողում, Ախազը վերցնում այդ բաները իրական ոսկու հետ, ուղարկում է հեթանոս մի հատ թագավորի։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի իր անվան պարքի համար այս կյանքը սուրբ ապրելու, ճիշտ ապրելու շնորհք ու ողորմություն անի, սիրելիներ։ Փառք Աստծուն, փառք ամեն բանի համար, ամեն։